Եվ այսպես կտրուկ և բեկումնային շրջադարձ։ Հարգելի հայրենակիցներ, հատկապես վերջին օրերին Հայաստանի Հանրապետությունը և ողջ հայ ժողովուրդը կանգնած է շատ լուրջ վտանգի առջև։ Մեր երկիրը բաժանվել է երկու մասի։ Մի մասը աջակցում և իր անվերապահ վստահությունն է հայտնում ներկայիս իշխանությանը և անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իսկ մյուս մասն էլ կտրականապես դեմ է արտահայտվում ու պահանջում է վարչապետի հրաժարականը։ Ուժային կառույցները ցավոք սրտի վտանգավոր իրավիճակում են հայտնվել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը և մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ դեմ են արտահայտվել ներկայիս իշխանավորներին ու համարելով ազգային սպառնալիք պահանջել Նիկոլ Փաշինյանի անհապաղ հրաժարականը։ Փաշինյանն իր հերթին որոշում է կայացրել ազատելու Օնի Գասպարյանին շտաբի պետի պաշտոնից ու այդ նպատակով տվյալ որոշումը ուղարկել նախագահի ստորագրությամբ հաստատմանը, բայց ինչպես արդեն հայտնի է և դուք գիտեք, այդ որոշումը ետ է ուղարկվել, քանզի նրանում առկա էր սահմանադրության ակնհայտ խախտում։ Սակայն վարչապետը չի ընդունել այդ քայլը և կրկին է ուղարկել այն հաստատման։ Սիրելի հայրենակիցներ, մեր հազարավոր համակարգակցիներ այս պահին էլ կանգնած են քաղաքի տարբեր վայրերում ու ցույցերի հավաքների միջոցով արտահայտում են իրենց դժգոհությունը։ Վարչապետի կոչից հետո նույնքերպ հազարավոր մարդիկ սատար կանգնեցին նրան։ Այս ամենում թերևս ոչ մի արտառոց բան չէր լինի, եթե չլիներ մի շատ կարևոր և վտանգավոր հանգամանք։ Թե այս ու թե այն ճամբարի մարդկանց գերակշռող մասը ուղղակիորեն ատում են մեկը մյուսին և ամենավերջին վիրավորանքներ հնչեցնելով իրար հասցեին, չեն կարողանում համակերպվել որևէ մի կոմպրոմիսային վիճակի հետ։ Մարդկանց մի հատված էլ կա, որ կարծում է, թե այս ամենը պարզապես բեմադրված խաղ է ուղղորդված վերևներից։ Այսպես թե այնպես, վիճակը իսկապես օրհասական է։ Ժողովրդի նյարդերը արդեն սկսում է հատել ու տեղի տալ, ու սա վերաբերում է երկու կողմերին էլ։ Ժամանակն է կանգ առնելու ու սթափվելու։ Ես շատ լավ եմ պատկերացնում մարդկանց ցասումն ու բողոքը, որոշ դեպքերում նաև հասկանում և ընդունում եմ։ Այս ներքաղաքական հակամարտությանը ոչ ուղղակիորեն մասնակցեց նաև զինված ուժերը։ Նախապես պետք է ասել, որ իրապես շատ բարձր գնահատանքի արժանի, մասնավորապես գլխավոր շտաբի պետի Օնի Գասպարյանի զսպվածությունը։ Ինչ տպավորություն էլ որ ստեղծվի, պետք է փաստել, որ նրա գործողություններում չկա ռազմական հեղաշրջում անելու փորձի տարեր, ու այդ հիմքով նրա ազատումը պաշտոնից առերևույթ հակասահմանադրական քայլ կլիներ։ Սիրելի բարեկամներ, ժողովուրդը պետք է լավ հասկանա, որ բանակը կանգնած է եղել մնում ու կանգնելու է իր հայրենիքի թիկունքին, մարդկանց կողքին, ու նմանատիպ որոշումները որևէ կերպ չպետք է ազդեն մարդկանց ընկալումների վրա։ Այո, հասկանալի է մարդկանց դժգոհությունը, հասկանալի է մարդկանց բողոքը, բայց պետք է կրկնել, որ անկախ ամեն ինչից մեր ժողովուրդը պետք է անվերապահորեն վստահ լինի, որ իր բանակը ամեն վայրկյան կանգնած է իր ժողովրդի կողքին։ Հույս ունենանք, որ այս լարված ու վտանգավոր իրավիճակը շուտով կհարթվի ու խաղաղություն կիջնի մեր երկրին։ Սիրելի բարեկամներ, հավելենք նաև, որ այս հայտարությունը Տելեգրամյան կարդինալ Ալիքը հրապարակել է իր հարթակում և նշել, որ այս խոսքերը պատկանում են Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին։ Ալիքը նշել է, որ իր խոսքի վերջում նախագահը պատրաստվում է հրաժարականի խոսքեր նշել և նա արդեն իսկ վճռականորեն որոշում է կայացրել հեռանալու իր պաշտոնից։ Պատճառը այն է, որ նախագահը չի ցանկանում խառնվել այս լարված իրավիճակին և չի ցանկանում լինել ոչ այս և ոչ այն կողմում, բայց միևնույն ժամանակ, ըստ նույն այդ Տելեգրամյան ալիքի, նախագահը այդ որոշումով չի ցանկանում խուսափել և այսպես ասած փախչել իր առջև դրված պարտականությունից և պատասխանատվությունից։ Սիրելի բարեկամներ, անկախ ամեն ինչից պետք է գիտակցենք, որ
Նախագահի հրաժարականով վիճակը չի փոխվելու։ Այստեղ պետք են շատ լուրջ փոփոխություններ։ Օնի Գասպարյանին հայ ժողովուրդը թերևս լավ է ճանաչում, ճանաչում է նրա անցած թե մարտական ու ռազմական ուղին, եւ թե նրա մարտեսակը, ու դժվար է վերջինիս համարել օլիգարխված գեներալ, քանզի նրա կարողությունները ֆինանսական հայտնի են բոլորին, եւ շատերը գիտեն, թե ինչ համեստ պայմաններում է ապրել գեներալը, սակայն սա չի նշանակում, որ նրանք իրավունք ունեն եւ պարտավոր են պահանջելու այսօրվա վարչապետի հրաժարականը։ Կա մարդկանց երկու տեսակետ, մի մասը վստահ է, որ գեներալներին ստիպողաբար փորձել են անել այնպես, որպեսզի վերջիններս հրաժարական պահանջեն Փաշինյանից, և համարելով, որ բանակը կանգնած է բողոքող ժողովրդի ցույցերի կողքին, Փաշինյանի հրաժարականը դարձնել շուտափույթ, մյուս մասն էլ վստահ է, որ գեներալներին ոչ ոք որևէ պարագայում չի կարող պահանջներ ներկայացնել, և եթե գեներալները, այդ բարձրաստիճան սպաները եկել են նման եզրահանգման, ապա դա իր մեջ ունի շատ խիստ պատճառներ, քանզի հակառակ դեպքում այս ամիսների ընթացքում նույն շտաբը կարող էր իր դժգոհությունը արտահայտել և պահանջել վարչապետի հրաժարականը, սակայն վերջին դեպքերից հետո ըստ զինված ուժերի Փաշինյանը այլևս չի տիրապետում իրավիճակին, և իր գործողություններով երկիրը տանում է վտանգավոր վիճակի, հետևաբար նրա հեռացումը փրկություն կլինի ոչ միայն բանակին, այլ նաև հայ ժողովրդին։ Բոլոր դեպքերում, սիրելի բարեկամներ, պետք է հիշենք մի շատ կարևոր բան։ Այսօր իշխանության Փաշինյանն է, վաղը կլինի մեկ ուրիշը, և քաղաքական այս վայրի վերումները մշտապես եղել են Հայաստանում, սակայն ամենակարևորն այստեղ այն է, որ սա պետք է որևէ կերպով չանդրադառնա ժողովրդի նյարդերին այն իմաստով, որ հանկարծ թույլ չտրվի քաղաքացիական պատերազմ, քանզի մարդկանց նյարդերը իսկապես զգերլարված վիճակում են, և շատ քիչ պատճառ հարկավոր է, որպեսզի այդ լարվածությունը վերածվի բախումների, քանզի իսկապես թե այս և թե այն կողմը պարզապես ատում են իրար և համարում թուրք մեկը մյուսին։ Բոլոր դեպքերում ժողովրդը պետք է հասկանա, որ անկախ երկիրը կառավարողից, հայ ժողովրդը մշտապես պետք է լինի միասնական, և պարտադիր կերպով արդարությունը անպայմանորենի վերջո հաղթանակելու է։ Աստված հայ ժողովրդին խաղություն տա, փառք մեր հայոց զինվորներին, որ նրանց շնորհիվ մենք այսօր ունենք երկիր, և հանուն նրանց այս երկիրը չպետք է տանենք կործանման։